Բարև ձեզ։ Արարատ հեռուստային կերության եթերում շտապ օգնություն հաղորդաշարն է մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին։ Մենք հյուրընկալում ենք բարձրակարգ մասնագետների տարբեր բժշկական հաստատություններից, քննարկում հիվանդությունների առաջացման պատճառները, արտահայտման ձևերը, ախտորոշման և բուժման միջոցները։ Օրվա թեմայով բժշկին հարցեր կարող եք ուղղել նաև դուք, հարգելի հեռուստադիտողներ, զանգահարելով 54 89 34 հեռախոսահամարով կամ գրելով մեզ ինտերնետով։ Մենք կապի մեջ ենք Facebook սոցիալական կայքում, իսկ հաղորդաշարի էլեկտրոնային փոստի հասցեն է shtapoknutyun@ararat.gtv.am. Այսօր խոսելու ենք թոքային խնդիրների մասին, հատկապես այն խնդիրների, որոնց դեպքում ցուցվում է վիրահատական միջամտություն, եւ մեր հյուրն է կրծքային վիրաբույժ Տիգրան Խաչատրյանը։ Բարև ձեզ, բժիշկ, շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին, հյուր։ Մենք ճիշտ է առանձնացրել ենք թոքային պաթոլոգիան, բայց կրծքային վիրաբուժությունը ավելի լայնածավալ մաս է բժշկության։ Խնդրում եմ նախ սկսենք նրանից, թե ընդհանրապես ինչ գործով են զբաղվում կրծքային վիրաբուժները, հետո ավելի մանրամասն անդրադառնանք թոքերին։ Շատ լավ, շնորհակալություն, Կարինե, փորձեմ համառոտ ներկայացնել կրծքային վիրաբուժության գործունեության ծավալը։ Ուրեմն սկսած պարանոցի միջին 3-րդականից հիմնական օրգանը դա կլինի շնչափողը, շնչափողի վիրահատական բուժումը։ Պարանոցում տեղակայված տարբեր տեսակի գոյացություններ, ուռուցքներ, կիստաներ եւ այլն, կրծքավանդակը, կրծքավանդակի փափուկ հյուսվածքները, ոսկրային համակարգը, կրծքավանդակի կրծքավանդակում տեղակայված օրգանները, իհարկե առաջին հերթին, իհարկե սիրտը, ոչ, իսկ առաջին հերթին կասեի, որ թոքերն են, քանի որ թոքերի վիրաբուժական պաթոլոգիան ամենահաճախ հանդիպողն է եւ նրանց հիվանդությունների քանակը բավականին շատ են։ Այդ պատճառով շատ ժամանակ մեզ կոչում են թոքային վիրաբուժներ, որը փոքրինչ նեղացնում է մեր ծավալը, իհարկե գործունեության, դա այդպես չի։ Եվ ուրեմն բացի թոքերից միջնորմը, միջնորմում եղած օրգանները, բացառությամբ սիրտը, սիրտը գիտեք ինչպես, երբեմն լինում են սրտի վնասվածքներ, այսինքն հիվանդը ընդունվում է ինչ-ինչ վնասվածքի պատճառով, կրծքավանդակի ինչ-ինչ վնասվածքի պատճառով, դա հրազենային կլինի, թե կտրած ծակած վիրավորում, եւ պարզվում է, որ վիրավորված է սիրտը, նաեւ սիրտը։ Բնականաբար այդ դեպքում մենք վիրահատում ենք եւ վերականգնում ենք սրտի ամբողջականությունը, բայց սրտի հիվանդություններով կրծքային վիրաբույժները չեն զբաղվում, ընդհանուր կրծքային վիրաբույժները։ Փաստորեն ամենաշատ տարածվածը թոքային պաթոլոգիան է, հենց եւ դուք ասացիք, որ ձեզ երբեմն հենց թոքային վիրաբույժները կոչում։ Այո, այո։ Իսկ թոքի հետ կապված խնդիրներից, եթե չեմ սխալվում, ըստ վիճակագրության համաշխարային առաջնային տեղ է զբաղեցնում հենց թոքի քաղցկեղը, այո։ Այո, դուք ճիշտ եք։ Ձեր պրակտիկան նույնպես դա ցույց է տալիս, Հայաստանում դա տարածված խնդիր է։ Այո, իհարկե, տարածված խնդիր է, որովհետև թոքի քաղցկեղը սարսափելի մի հիվանդություն է, որը ամբողջ աշխարհում արդեն վաղուց գրավում է առաջին տեղը իր մահացությունով քաղցկեղային հիվանդությունների պատճառով, այսինքն թոքի քաղցկեղից մահացած հիվանդները կազմում են մոտավորապես 20% ընդհանուր քաղցկեղից մահացած հիվանդների։ Ցավոք սրտի պայքարը թոքի քաղցկեղի հետ դեռ բավական աստիճանի զարգացած չէ, այսինքն մեզ բժիշկներից չի բավականացնում, որովհետև արդյունքները դեռ գոհացուցիչ չեն։ Ասացի արդեն, որ մահացությունը առաջին տեղում է, այսինքն պայքարը այլապես այդպես չէր լինի։ Կնահանջեր։ Այո, իհարկե կնահանջեր։ Իսկ ի՞նչն է լինում թոքի քաղցկեղի հիմնական պատճառը։ Բնական է, որ դուք կարծում եմ հիմա կնշեք ծխելը։ Միանշանակ ծխելը առաջին դերն է տանում թոքի քաղցկեղի առաջացման։ Ասեմ ձեզ, որ մոտավորապես 85-90%-ը քաղցկեղով հիվանդացածների դա ծխողներն են, եւ վաղուց արդեն ապացուցված է, որ ծխելը, ծխախոտը շատ մեծ եւ լուրջ դեր ունի քաղցկեղի զարգացման։ Ասեմ ձեզ, որ տարբեր տվյալներով կան ուռուցքների ձևեր, իսկ կներեք շեշտեմ, որ թոքի քաղցկեղը դա ընդհանուր անվանում է թոքի չարորակ ուռուցքների, որովհետև լինում են տարատեսակներ այդ քաղցկեղի։ Մարդիկ, օրինակ, մեր հեռուստադիտողները երևի չգիտեն, որ դա մեկ գաղափար չի։ Կան տարբեր դասակարգումներ, կան քաղցկեղներ, դասակարգումներ ըստ ծակման, ըստ տեղակայման, ըստ հյուսվածքաբանական տարբերություն, փոփոխություն, այսինքն չէ, հյուսվածքային ձևերի, հյուսվածքաբանական ձևերի։
ինչու են տարբերում, նրանք տարբեր ճիշտ ընդհանուր որոշ բաներ ունեն, բայց տարբերվում են կլինիկորեն, տարբերվում են բուժման ձևերով եւ այլն։ Կնշեք բժիշկ, թե որոնք են դասակարգման ամենա Ասեմ ձեզ, ամենա կարևոր դասակարգում ուրեմն ստեղեկայման լինում են կենտրոնական ուռուցքներ, որոնք աճում են կենտրոնական բրոնխներում, դա գլխավոր բրոնխը, բլթային սեգմենտար բրոնխներից աճող ուռուցքներն են, եւ ավելի ցածր դասի բրոնխներից աճող ուռուցքները, որոնք կոչվում են ծայրամասային։ Այսինքն, եթե օջախը ծայրամասային բրոնխում է զարգանում, այո, ցանկացած դեպքում թոքի քաղցկեղը զարգանում է բրոնխի էպիթելից, այսինքն լուսանցքը ծածկող հյուսվածքների շերտից, սակայն ոնց որ ասեցի, եթե խոշոր բրոնխներից են աճում, դրանք կոչվում են կենտրոնական, ավելի ցածր դասի բրոնխներից զարգացողը կոչվում են ծայրամասային։ Ինչի են տենց տարբերակում, որովհետև կլինիկորեն տարբեր են լինում, ընթացքը տարբեր է լինում եւ մոտեցումներն են տարբեր լինում։ Կենտրոնական ուռուցքը շատ փոքր ծավալի ուռուցք լինելով շատ արագ ախտահարում է խոշոր օդատար ուղին, առաջացնում է բարդություններ, այսինքն ուռուցքից հետին հատվածներում օդակրությունը պակասում է կամ ընդհանրապես բացակայում է, արագ աճում է խոշոր անոթների մեջ, դառնալով ոչ օպերաբել, այսինքն հեռացնել արդեն հնարավոր չի լինում, վիրահատության հնարավոր չի։ Երբեմն, այո, ցավոք սրտի շատ դեպքերում հնարավոր չի լինում հեռացնել, նամանավանդ դա ցավոք սրտի շատ տարածված է Հայաստանում, որտեղ հիվանդները շատ ուշ են դիմում բժշկի եւ դիմում են այն արդեն հիվանդությունը այն փուլերում է լինում, երբ որ վիրահատական միջամտությունը հնարավոր չի լինում։ Կամ անիմաստ, թե միշտ իմաստ ունենում է այնուամենայնիվ։ Ցանկացած վիրահատություն պետք է լինի իմաստավորված, բնականաբար ոչ մի բժիշկ չի գնա անիմաստ վիրահատության, չէ՞, եւ վիրահատությունը պետք է իհարկե լինի իմաստավորված։ Այսինքն, եթե ձեր նշած տիպն է լինում, այդքան կենտրոնական մասում եւ ասեմ ձեզ ծայրաստիճան վիճակի հասած, հա, ծայրաստիճան չէ, ասեմ ձեզ կան փուլեր, չէ՞, ստադիաներ, առաջի երկու ստադիան ամենա ձեռնտուն է բժիշկի համար հայտնաբերման առումով, այսինքն ոչ միայն բժիշկի, իհարկե հիվանդի համար էլ, որովհետեւ արդյունքները բավականին բարձր են լինում, ռադիկալ վիրահատության հնարավորությունը, այսինքն իսպար վերացնելու այդ հիվանդությունը մարդու մեջից հնարավոր է լինում ավելի հաճախ, ավելի բարձր տոկոս դեպքերում, եւ բնականաբար հեռավոր արդյունքները եւ մարդու ընդհանրապես առողջանալու, քաղցկեղից առողջանալու հնարավորությունը ավելի բարձր է, եթե նա հայտնաբերվում է վաղ ստադիաներում եւ հակառակը ուշացած փուլերում, երրորդ, իհարկե չորրորդ փուլը, որը արդեն տարբերման նրանով, որ կան հեռավոր մետաստազներ, բնականաբար արդյունքները վիրահատական բուժման ավելի փոքր են լինում։ Դուք նշեցիք երկրորդ դասակարգման տեսակը ըստ հյուսվածքի։ Ըստ հյուսվածքաբանության, այո, դա երկու խոշոր խմբի են բաժանվում, դա մանր բջջային եւ ոչ մանր բջջային քաղցկեղն է։ Ինչի են տենց տարբերում, որովհետեւ կան մոտեցումներ, բուժման տեսակներ, ինչպես գիտեք դուք, բուժումը քաղցկեղի ոչ միայն վիրաբուժական է, նաև երկու ուրիշ մեթոդներ կան, դա քիմիոթերապիան եւ ճառագայթային բուժումը։ Ուրեմն ապացուցված է, որ մանր բջջային քաղցկեղի դեպքում քիմիոթերապիան եւ ճառագայթային բուժումը ավելի, երբեմն ավելի էֆեկտիվ են կամ հավասար են վիրաբուժական բուժման։ Այդ դեպքում ինչ իմաստ ունի կատարել վիրահատությունը, ուրեմն առաջնահերթ, եթե մարդու մոտ դիագնոզվում է մանր բջջային քաղցկեղ, առաջնահերթ պետք է մարդը ստանա քիմիոթերապիա եւ ճառագայթային բուժում, հետո արդեն ինդիվիդուալ մոտեցումներով, չէ, հենց ուղիղ հակառակ, եթե արդյունքը լինի դրական եւ հեռավոր մետաստազներ չլինեն եւ այլն, շատ ժամանակ կատարված այդ ճառագայթային եւ քիմիոթերապիայից հետո հնարավոր է, որ արդեն վիրաբուժական միջամտություն լինի։ Ասեմ ձեզ, որ միշտ այդ հարցերը լուծվում են ինդիվիդուալ կարգով, այսինքն դա ընդհանրացրած կան պրոտոկոլներ, կան օրենքներ, որով որ շարժվում է բժշկությունը ընդհանրապես, բայց միշտ ցանկացած դեպքում մոտեցումը անհատական է լինում, այսինքն տվյալ դեպքում, թե ինչպես է զարգացել հիվանդությունը եւ ինչ մոտեցում են պետքա
Հասկանալի է։ Բժիշկ, դուք նշեցիք, որ դրանք տարբերվում են նաև կլինիկայով, կլինիկական ընթացքով։ Նախ խնդրում եմ ասեք, ինչպիսի ախտանշաններ պետք է ունենա, ախտանշաններ է ունենում մարդը, որը կարող է հուշել դրա մասին։ Սովորաբար մարդիկ ծխում են եւ մեկը մյուսին նայելով, այո, մեկը մեջ է բերում պապիկի կյանքից մի հատված, որ ամբողջ կյանքում ծխել է 80, չգիտեմ, 90 տարի ապրել է եւ այլն։ Ես դրան շատ կարճ պատասխանում եմ, կարծում եմ պապիկը, որ չծխեր, 120 տարի կապրեր։ Ծխել, եկեք վերադառնանք ծխելու։ Ես կուզենայի, որ ծխելու նորից մեկ անգամ մարդիկ լսեն եւ հասկանան, որ ծխելը շատ վտանգավոր բան է։ Ծխախոտից ոչ միայն թոքի քաղցկեղն է, ոնց որ ասեցի 85-90 դեպքում, թոքի կոկորդի քաղցկեղի 98% դեպքերը ծխողների մոտ է։ Սրտամկանի ինֆարկտը ծխողների մոտ 12 անգամ ավելի հավանականությունը ավելի բարձր է, քան թե չծխողների մոտ։ Ամեն 7-րդ ծխողը հիվանդ է օբլիտերացնող էնդարտերի, դա վերջույթների, անոթների հիվանդությունն է, զարկերակների, որի պատճառով հիվանդը կարա հասնի անթամահատության, այսինքն սնուցում նախ անգարվում արյան հոսքի եւ կարող են ամպուտացիանել, հեռացնել վերջույթը։ Ստամոքսի խոցը 10 անգամ ավելի շատ ծխողների մոտ, քան թե չծխողների մոտ։ Ինչ ասեմ։ Հրինների դեպքում ինչպիսի պաթոլոգիաներ կարող են առաջանալ։ Իհարկե, բազմաթիվ պաթոլոգիաներ, որպեսզի ավելի սենց տպավորիչ լինի, ասեմ ձեզ մի ստատիստիկ, վիճակագրական տվյալ։ Ուրեմն, եթե 1 միլիոն բնակչությունից մի հոգի մահանում է ավիով վթարների պատճառով 50 տարին մեկ, հասկացա՞ք, այսինքն 1 միլիոնից մեկը ավտովթարներից մահանում է 2-ից 3 ամիսը 1, ծխելու պատճառով 2-3 ժամը 1 մահանում է մի հոգի 1 միլիոնից։ Պատկերացնու՞մ եք տարբերությունը։ Օրեկան ծխելու հետևանքով մահանում են մոտ 8000 մարդ։ Բժիշկ, եւ նրանց այդ փաստաթղթում, հա, մահվան նշվում է, որ նա ծխելուց է մահացել։ Գուցե դա է խապկանք առաջացնում, որ այդպիսի բան չի նշվում։ Ցավոք սրտի վերջերս իմ շրջապատում էլ եղան դեպքեր, երբ տղամարդիկ հասուն տարիքում, այո, արդեն որ ամբողջ կյանքում ծխել են, ի վերջո բժիշկները եզրահանգեցին դրան, որ հենց ամբողջ կյանքում ծխելն է, ինչպես ասում են, անիծել անոթների հայրը։ Բայց միևնույնն է, չի գրվում, այս մարդը մահացել է ծխելուց։ Գուցե դա է, որ հետ է պահում այդքան ծխողներին։ Գիտեք, թե անընդհատ բարձրաձայնվում է, բոլորն էլ լավ տեղեկացված են, ծխողները ինչ-ինչ պատճառներ կարող են գտնել իրենց համոզելու, թե ինչ են իրանք ծխում, ամեն մեկ ասում է, որ թողնում է ինչ-որ մի խնդիր առաջանում, ատամներն են շարժվում, չի դին ընթափում եւ այլն եւ այլն, բայց դա ինչ-որ ենթագիտակցաբար իրենք իրենց համոզում են, որպեսզի իրանց այդ վատ մոլուցքը, իսկ ինձ համար դա մոլուցք է, ծխախոտը ոչ մի բանով չի տարբերվում, ասենք թմրանյութերից, ընդհանրապես նիկոտինը համարվում է, որ ինքը ինչ-որ թմրանյութ է, այո, եւ կախվածություն առաջացնում, այնպես ինչպես որ թմրանյութը, հենց որ այդ մարդիկ կախվածություն ունեն եւ հիվանդ մարդիկ են, որոնց պետքա օգնել դուրս գալ դրանից այդ վիճակից։ Պարզապես ցավոք սրտի ծխելը հանրության կողմից ընդունված մոլուցք է, այսինքն ամբողջ աշխարհը, բացի նրանից, որ ու հիմա արդեն մի քիչ տես ծուռ են նայում, այսպես ասած, ծխողներին, բայց նենց չի, որ արգելված է խստորեն, որովհետև հսկական գումարներ են վաստակվում այդ ծխախոտի վրա, ասեմ ձեզ, որ ու Հայաստանում տվյալներին ես չեմ տիրապետում, բայց օրինակ Միացյալ Նահանգներում տարեկան մոտ 500 միլիարդ գլանակ է ծխվում եւ ծխախոտային կամպանիաները ինչ-որ ֆանտաստիկ գումարներ են վաստակում, օրինակ Ֆիլիպ Մորիսը, հանրահայտ Marlboro արտադրողը տարեկան մոտարապես 8 միլիարդ 600 միլիոն եկամուտ ունի։ Ով կհրաժարվի այդ եկամուտից։ British American Tobacco-ն, որը հանրահայտ Dunhill, Rothmans, Lucky Strike, Vogue այդ սիգարետներն արտադրում, մոտարապես 5 միլիարդ տարեկան շահույթ ունի, իսկ իր ամբողջ կամպանիայի գինը գնահատվում է 45 միլիարդ դոլար։ Ամբողջ աշխարհում մոտավորապես 4 միլիոն հեկտար տրամադրված են ծխախոտ աճացնելու համար։ Տարեկան աճացումը մոտարապես 6 միլիոն տոննա ծխախոտ եւ այդ ամեն ինչը վաճառվում է։ Ով կհրաժարվի այդ ամեն ինչից։ Հասկանալի է, որ հասկանալի պատճառներով նույնիսկ երբեմն փորձում են ինչ-որ ձևով
տենց մեդիաներով մարդկանց համոզել, որ ծխախոտը ունի ինչ-որ դրական, ինչ-որ մի բանին օգնող, ինչ-որ ոչինչ տարինակ ինչ-որ բան, որը հավատացեք, այդպես չի պաշտոնակապես հայտարարում, ծխախոտը ոչ մի օգուտ չի կարող մերել մարդուն։ Բժիշկ, դուք խոսում էիք ծխելու վնասների մասին, մենք նշեցի, որ նաև կապի մեջ ենք ինտերնետով եւ այս պահին ունենք մի այսպիսի հարց։ Տղամարդը երիտասարդ ասում է, ես 34 տարեկան եմ եւ արդեն 10 տարուց ավել է ծխում եմ, բոլորը ասում են պետք է թողնել, պետք է թողնել, ես համաձայն եմ, բայց ոչ մեկը չի հուշում ամենաարդյունավետ ձևը։ Բժիշկները ինչ են առաջարկում։ Գիտեք, բազմաթիվ ձևեր են առաջարկված ծխելը թողելու համար, բայց առաջին հերթին մարդը ինքը պետք է որոշում ընդունի, որ ինքը իսկապես ուզում է թողնել ծխելը, որովհետև շատ մարդիկ սենց պարզապես ասում են, որ իրանք ուզում են թողնել, իրականում իրանք չեն ուզում, որովհետև հարցում ես, իսկ հաճույքով ես ծխում, ասում են, շատ մեծ հաճույքով եմ, ուրեմն այն մարդը, որ շատ մեծ հաճույքով ծխում է, նա պրակտիկորեն հնարավոր չի, որ ծխելը թողնի։ Առաջին հերթին պետք է մարդը ինքը իր համար որոշի, որ այդ ծխելը իրան տհաճա, որ այդ ծխախոտի համը, հոտը, վնաս է, այդ բոլորը հասկանում են, ասենք, բայց պետք է այդ համը, հոտը իրանց տհաճություն պատճառի։ Ինչ որ մի ժամանակ իրանք իրանց պետք է տրամադրեն դրան, որ այդ ծխելը իրանց հաճույք չի պատճառում, հակառակը հավելյալ անգամ ինչ որ տհաճ հոտ է գալիս բերանից, դրա համար խորտ կտամ մեկ-մեկ մոխրամանից հոտ քաշել եւ պատկերացնել, որ իրանց վրայից նման հոտ է գալիս, որ այդ համը չի կարող հաճելի լինել, նա չի կարող հանգստացնել։ Իհարկե կամքի հարցն առաջ հերթին դա կամքն է, տրամադրվածությունը, ասենք բնականաբար կան կան դեղորայքային միջոցներ, օրինակ դուք նշեցիք, որ մի թմրանյութի ձևել նիկոտինն է, ծխախոտն է, թմրանյութի ազատման համար կան, այո, դրա համար կան հաբեր հատուկ նիկոտին պարունակող, որոնք ընդունում են մարդիկ, որպիսի օգնեն, այսինքն աստիճանաբար այդ նիկոտինային կախվածությունը դուրս գա մեջից։ Կան տարբեր տեսակի մուլաժներ, այսպես կոչված այդ էլեկտրոնային սիգարետ եւ բանը, որի հենց այս պահին մենք ունենք այստեղ նորից հարց, ասում է, իսկ էլեկտրոնային ծխախոտը, որ այդքան ասում են, որ ավելի անվնաս է, քան սովորական ծխախոտը։ Հիմա ճիշտն ասած, ես տենց ուսումնասիրություններին չեմ տիրապետում, թե էլեկտրոնային սիգարետը ինչով կարող է վնասակար լինի, բայց ես վերջերս կարդացել եմ, որ ինչ-ինչ բաներ վնասակար այնտեղ հայտնաբերել են, որովհետև ոնց է չլինի, ինչ որ ծուխ է գնում, թե ինչից այդ ծուխը ստեղծվում եւ ուր է գնում, ինչով ազդում, ինչ նյութեր, ինչ տարեր կան քիմիական մեջ, անկեղծ ասած ես չունեմ, դրա համար չասեմ նրա վնասի մասին, բայց օգտակարություն, օգտակարությունը այդքան չեմ նկատել, չեմ կարող ասել այդ բանը, բայց կան օգնող բազմազան եւ նյութեր, գրականություն կա, որը օգնում, օրինակ կա Ալեն Կարի հանրահայտ գրած գիրքը, ինչպես թողնել ծխել, մարդիկ կան բավականին շատ, որոնք կարդալուց հետո, այո, որ այո, ես այո, կարդալուց հետո բավականին շատ մարդիկ թողել են ծխել այդ մոլուցքից։ Հասկանալի է։ Բժիշկ, այս պահին մենք արդեն ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին։ Բարի։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Մի քիչ բարձր, խնդրեմ։ Ես ուզում եմ իմանալ, 4 ամիսա թոքաբորբով հիվանդ են։ Հիմա ես ուզում եմ իմանալ դրան ինչ բուժում կլինի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Թոքաբորբը իհարկե ավելի շատ կոնսերվատիվ։ Հասկանալի է, բայց մի սենց մի բան էլի, 4 ամիսով թոքաբորբ հիվանդ, 4 ամիս թոքաբորբ հիվանդ լինելը, դա մի քիչ մտահոգիչ եւ վտանգավոր գաղափար է, այսինքն պարտադիր պետք է հետազոտվել, պարտադիր պետք է մի շարք տարբեր հետազոտություններ կատարել, սկսած ռենտգեն հետազոտությունից, համակարգչային շերտագրումից, այսինքն կոմպյուտերային տոմոգրաֆիան, որպեսզի հասկանալի լինի։ Ես խորհուրդ կտայի ձեզ դիմել բժիշկի, խնդրեմ կարող եք գալ մեզ մոտ Սուրբ Գրիգոր Լիսավորիչ բժշկական կենտրոն, նախկին շտապօգնության հիվանդանոցն է, դա Մասիվում, որ գտնվում է Կրծքային վիրաբուժության բաժանմունքը, եւ մենք կփորձենք օգնել ձեզ այդ հարցում։ Միանշանակ պատասխանել այդ հարցին, թե ոնց է պետք բուժել, ես չեմ կարող, որովհետեւ առաջին հերթին պետք է հետազոտել, հասկանալ ինչա կատարվում։
Հասկանալի է, բժիշկ, քանի որ մենք նախապես տարածում ենք թեման ինտերնետում եւ որոշ հարցեր նաեւ կուտակված են լինում, հենց թոքաբորբի հետ կապված այսպիսի մի հարց ենք ստացել։ Ասում է, հնարավոր է թոքաբորբ, եթե մի քանի անգամ թոքաբորբ եմ տարել, կրկնվող այդ վիճակը բերի թոքի քաղցկեղի, թոքաբորբի օջախները, պետք է հեռացնել, դրանք վտանգավոր են թե ոչ։ Ասեմ ձեզ, ուրեմն թոքաբորբը մի քանի անգամ կրկնվող թոքաբորբը նաև մի շարք ուրիշ հիվանդությունների հետ միասին ընդգրկվում է նախաքաղցկեղային հիվանդությունների մեջ։ Դրանք են տարբեր տեսակի թարախային հիվանդությունները, բրոնխոէկտացիկ հիվանդություն, քրոնիկական բրոնխիտ եւ այլն, մի շարք հիվանդություններ կան, որոնք որ համարվում են նախաքաղցկեղային հիվանդություններ։ Իհարկե կրկնակի անգամ տարած թոքաբորբերը էլի ինչ որ չափով վտանգ պարունակում են իրանից, բայց պետք է հասկանալ, իրոք դա տարած թոքաբորբ, այսինքն որ ասում են շատ ժամանակ մարդիկ ճիշտ բուժված չեն լինում, շատ ժամանակ թերի ախտորոշման խնդիր է լինում, այսինքն մարդ ունի ինչ որ մի ուրիշ հիվանդություն, որի պարբերաբար սրացումները վերագրվում է թոքաբորբի, ցավոք սրտի հանդիպում են դեպքեր, երբ որ մարդուն բուժում են 3-4 ամիս, օրինակ կինը ասես 4 ամիս բուժում է, այնց կհետաքրքրի այդ կնոջը գոնե մեկ անգամ ռենգեն հետազոտություն արել են, որտեղ ցավոք սրտի ենթադրվում է, որ պետք, եթե թոքերի հետ կապված խնդիր, գիտեք, հա, տրամաբանորեն ենթադրվում է, բայց հավատացեք, հանդիպում են այդպիսի դեպքեր, երբ որ մարդիկ մի քանի ամիս բուժվում են, տարբեր տեսակի դեղորայք են ստանում, բայց որևէ անգամ ռենգեն հետազոտություն չի լինում, կոչ եմ անում բոլոր մարդկանց, թող մարդիկ իրենք զգոն լինեն եւ եթե պահանջեն, դիմեն, եթե հիվանդությունը տևում է մեկ շաբաթից 10 օրից ավել, եթե արդյունքներ չեն տեսնում, եթե կրկնվում է կամ ինչ որ մի ուրիշ խնդիր է լինում, պարտադիր գոնե մեկ ռենգեն հետազոտություն արեք եւ հավատացեք հսկայական ծավալով բարդություններ, հիվանդություններ, որոնք կանխարգելվեն կամ շուտ վաղփուլերում հայտնաբերված կլինեն եւ կբուժվեն ավելի հեշտ, քան թե հեռավոր բարդություններ եւ խորացված վիճակում լինելու դեպքում։ Հասկանալի է։ Լսենք մեր հաջորդ հեռուստադիտողին, բժիշկ։ Ալո։ Ալո, բարեձեք։ Բարեձեք։ Ես հարցս ուղում եմ բժիշկին։ Աչքի վերևի կոպի իջեցումը կարելի է կապել թոքի քաղցկեղի հետ։ Այդ հարցին շատ հետաքրքրում։ Շնորհակալություն։ Հետաքրքիր հարց է։ Դա։ Կան տենց համախտանիշներ, երբ որ ախտահարվում եմ կոպը, աչքի։ Ոչ, ոչ թե կոպն է ախտահարվում։ Նյարդը։ Նյարդն է ախտահարվում ուռուցկային, ուռուցկով կամ բուն ուռուցկով կամ ավշահանգույցը, որը որ ուռուցկային արդեն փոփոխված մետաստազով ախտահարված ավշահանգույցը մեծանում է եւ այդպես կոչված գորների սինդրոմ համախտանիշ է կոչվում, միոս, այսինքն աչքի կոպը, այո, կարող է իջնի, որոշ դեպքերում հնարավոր է այդպես բան լինի։ Այսինքն այն ինչը անպատկերացնելի է թվում, աչքը ինչ կապ ունի թոքի։ Թվացյալ անպատկերացրել է, այո, դա կարող է կապել ոչ միայն թոքի քաղցկեղի հետ, ուրիշ դեպքերում էլ կարա լինի, բայց նաև այդ դեպքում, եթե կա այդ համախտանիշը, այդ բանը հնարավոր է։ Այո, հասկանալի է։ Բժիշկ, մենք խոսում էինք թոքի քաղցկեղի առաջացման պատճառներից ամենահիմնականի, ծխելու մասին, բայց հնարավոր է, որ մարդը ամբողջ կյանքում չի ծխել ինքը, եւ նաեւ ասենք թե հեռու է եղել երկրորդային ծխից նույնպես, որը գիտենք, որ ոչ պակաս վատ ազդեցություններ չի ունենում, քան հենց առաջնային հենց ծխողի թոքերի համար, հա։ Էլ ինչ պատճառներով հնարավոր է մարդու մոտ թոքային նման խնդիր առաջանա։ Հնարավոր է նա, ասենք, ինչ որ մի տեղ է աշխատել երկար տարիներ եւ նյութերի ազդեցության տակ լինի։ Կան մասնագիտական հիվանդություններ, այսինքն կապված մասնագիտության հետ, քիմիական արդյունաբերությունում երկար տարիներ աշխատողների մոտ հնարավոր է քաղցկեղը զարգանա։ Մենք ախր ծխելու մասին ասացինք, բայց չասացինք, որ պետք չի կապել այդ ուռուցկացին գաղափարը միայն նիկոտինի հետ։ Իրականում շատ ավելի ուռուցկացին ուրիշ տարեր կան, ուրիշ նյութերներ կան, ծխի մեջ ընդհանրապես 4000-ից ավել քիմիական տարեր կան, նրանցից մոտավորապես 50-60-ը քաղցկեղացին են, այսինքն մենակ նիկոտինը չի։ Նիկոտինի անունն է դուրս եկել։ Այ հենց այդ բանն էլ ուզում էի ուշադրություն հրավիրել մեր ծխողների, որտեղ սովորաբար տուփի վրա ծխախոտի գրված է նիկոտինի քանակը եւ
գրված ալինում խեժը թե ինչքան ալինում բայց պարտադիր չի որ այո բայց ցանկացած դա խափեությունը հավատացեք ինձ որտեվ ասենք նիկոտինը չկա բայց ոչ միտեղ չի գրվում թե ինչքան քանակի ասենք կադմի մկնդեղ ռադոն նիկել քրոմ ինչ որ ծանր մետաղների պարունակությունը ինչքանա չի գրվում չէ նույնիսկ այդ խեժի մեջ ոչ մեկ չի կարասի թե տոկոսային հարաբերությունը ինչքանա գուցե 0.1 խեժի մեջ շատ ավելի բարձր է ծանր մետաղների առկայությունը քան այն 8 միլիգրամ եւ այլն խեժերի մեջ հիմա մեր մթնոլորտային օդն էլ աղտոտվածությունն էլ կարող է պատճառ դառնալ այո չծխողների մոտ այդ քաղցկեղի առաջացման մի ժամանակ երբ Երևանում գործարանները շատ էին ասում էին որ Երևանի օդը շատ աղտոտված է հիմա նույնպես կա այդ խնդիրը երբ համարի աշխատող ճիշտն ասած համարի աշխատող գործարան չկա բայց կա մի ստվար զանգված հին հնամաշ մեքենաների որոնք 20-30 տարվա բան են եւ նրանց արտանետումները ոչ պակաս վնասակար են քան գործարաններինը բացի դրանից մենք խնդիր ունենք մեր էկոլոգիական, այսինքն Երևան քաղաքում կանաչ գոտիների պակաս լինելու, որը էլի հասկանում ենք, որ բերում է աղտոտվածության, որտեվ փոշու քանակն է շատանում։ Նկատել եք այս վերջին տարիներին։ Փոշին նույնպես հնարավոր է պատճառ դառնալ։ Բնականաբար, որտեվ այդ փոշին ինքն փոշի մեջ այո, տարբեր տեսակի եւ մետաղների, ծանր մետաղների առկայություն կլինի եւ տարբեր տեսակի այո, վարակներ եւ ինքը փոշին ինքը իրանով կարող է գրգռել առաջացնել բորբոքումներ եւ այլն եւ այլն եւ մի տարբերակն էլ եթե մարդը այնպիսի մասնագիտություն ունի որ անընդհատ այդ քիմիական նյութերի հետ շփվում է կանցերոգեն նյութերի հետ ընդհանրապես կներեք կա այնպես գաղափար որ արդյունաբերական քաղաքներում խոշոր թոքի քաղցկեղով հիվանդացությունը 3-ից 4 անգամ ավելի շատ է ավելի հաճախ է հանդիպում քան թե գյուղական մաքուր էկոլոգիապես տեղանքում ապրող մարդկանց մոտ եւ իհարկե ոչ պակաս բանել ունի ինչ որ չափով ազդեցություն ունի ժառանգականությունը դրա համար կոչ եմ անում այն մարդկանց ով որ իրանց բարեկամների մեջ ունեցել են ընտանիքի անդամներից այո առողջության պատմության մեջ եղել է քաղցկեղով հիվանդներ թոքի ավելի զգոն լինել, ավելի ուրախadir լինել, հաճախակի ստուգումներ անել, այսինքն գոնե, նու գոնե չէ, տարին 1 անգամ, տարին 1 անգամ կարելի է հետազոտվել, պրոֆիլակտիկ հետազոտություն կատարել այն մարդկանց, ով որ բացի անմիջապես այդ օրգանիզմի ժառանգականությունից բացի ունի նաև ուրիշ խնդիրներ, այսինքն ծխում է, աշխատում է ինչ որ վնասակար մթնոլորտում եւ այլն եւ այլն ռիսկի խմբի մեջ այո եւ պետք է հաճախակի միջև հետազոտությունների մեթոդների մանրամասն անդրադառնալը լսենք հաջորդ հեռուստադիտողին նա արդեն կապի մեջ է ալո ալո բարև ձեզ ես Խաչատրյան ես ուզում եմ իմանալ որ բրոնխներ հիվանդանալը թոքի հետո է թոքաբորբից հետո է բրոնխները թե բրոնխները հիվանդանում են որ թոքսը շնորհակալություն Վիշ Խաչատրյան Շնորհակալություն հարցի համար։ Ասեմ ձեզ, որ շատ ժամանակ, բրոնխները դա թոքերի օդատար ուղիներն են։ Բրոնխները խոշոր բրոնխներից աստիճանաբար ճյուղավորվում են, հասնում են միջև 8-րդ դաս, այնտեղ ավարտվում է բրոնխը շարունակում է բրոնխիոլների տեսքով միջև 16 դաս եւ այլն։ Անջատել բրոնխը թոքից ընդհանուր առմամբ մի քիչ այդքան էլ ոնց կոպիտ ասած։ Այսինքն ցանկացած բրոնխի, այո, բորբոքումը, քրոնիկական բրոնխիտը, բրոնխում խնդիր լինելը, երբ որ օդատար ուղին փակվում է, դրանից ավելի ծայրամասային գտնվող հատվածներում իհարկե ավելի հեշտ կզարգանա բորբոքում, ավելի դժվար կլինի խորխի արտաբերումը, որտեղ բարբերաբար պետք է դուրս գայս, եթե խցանված է բրոնխը, նա այնտեղ կկուտակվի, դառնա սկզբից ասեպտիկ, այսինքն բորբոքում որի որ չի մասնակցում ինֆեկցիոն ինչ որ հարուցիչ, հետո արդեն կմիանա եւ ինֆեկցիոն հարուցիչը եւ կզարգանա այդ թոքաբորբը։ Պարզապես անջատել մեկը մյուսից մի քիչ հիմա այդքան էլ ճիշտ չի։ Եվ ասել թե սկզբից որն է լինում։ Սկզբից որն է լինում բրոնխիտն, այսինքն բրոնխի բորբոքում հետո թոքաբորբը, բանդա մի քիչ ուրիշ ձևա, որտեվ կան տարբեր դասակարգումներ, այդ թոքաբորբի առաջացման, ծակման դասակարգումներ կան, որոնք որ արդեն ասում են, թե որը որից հետո է առաջանում եւ այլն։ Այսինքն, եթե օրինակ մարդը երեխայի մոտ բրոնխիտ է, պետք է միշտ զգուշանա, որ կարող է դա վերածվել թոքաբորբի։ Ոչ միայն թոքաբորբի, ուրիշ խնդիրներ էլ կարող են առաջանալ այդ ձեր նշած այդ կուտակումները։
եթե բրոնխներում ինչ որ ցանկացած բրոնխից աստիճանաբար կբերի քրոնիկական օբստրուկտիվ հիվանդությունների զարգացման, որը որ վիճակական միջավայրում չէ, սկսում են ոչ ցանկացած հիվանդություն սովորաբար դեղորայքային բուժման մեծ մասը հիվանդությունների դեղորայքային բուժման հնարավորություն ունի։ Եթե վերածվում են այդ սպառվում են պաշարները մեր դեղորայքային բուժման, նոր արդեն անցնում են վիրաբուժական միջամտությունների։ Այսինքն հնարավոր է, որ բրոնխների նման խորխերով խցանման, եթե խցանում կա, եթե կա ինչ-որ բրոնխում ինչ-որ մի գոյացություն, դա պարտադիր չի չավորակ գոյացություն լինի, դա կարող է բարորակ գոյացություն լինի։ Իհարկե դա պետքա վիրաբուժական միջամտություն կատարվի, վերածվի։ Եթե կա օտար մարմին, երբեմն տենց ալին չէ, մարդիկ շնչում են ինչ-որ մի օտար մարմին և նա արդեն բորբոքում առաջացնում, հայտնվում է բրոնխում, խցանում է, դրանից ավելի ծայրամասային հատվածները նորից փակվում են եւ այլն զարգանում է թոքաբորբ կապված այդ օբստրուկցիայի հետ, այսինքն օդատար ուղու փակման հետ։ Այդ դեպքերում վիրաբուժական միջամտություններ են կատարում։ Քրոնիկական օբստրուկտիվ հիվանդությունների դեպքում էլ է վիրաբուժական միջամտություն կատարվում, բայց օրինակի համար, եթե տարածում պրոցեսը թոքերի փոխպատվաստում, տենց ասեմ, բայց սովորաբար մեծ մասի մոտ կատարվում են դեղորայքային բուժումներ։ Կան հիվանդություններ քրոնիկական թարախային, օրինակ բրոնխոէկտատիկ հիվանդություններ, դա այն դեպքերում, երբ որ բրոնխի լուսանցքը լայնանում է, կորցնում է իր նորմալ կառուցվածքը եւ այնտեղ անընդհատ կուտակումներ են լինում խորխի, անընդհատ հաճախակի բորբոքումներ, որոնք աստիճանաբար բերում են այդ շարակցական խտրուչների քայքայման, սկսում են ձևավորվել տարբեր թարախակույտեր եւ աստիճանաբար տարիների ընթացքում այդ պրոցեսը հաճախակի սրանում է, ավելի մեծ թոքային հյուսվածքի ծավալը ընդգրկվում պրոցեսի մեջ։ Բնականաբար այդ հիվանդության բուժումը, խելացի բուժումը, դա վիրահատական բուժումն է։ Այդ դեպքում հեռացվում է այն հատվածը, որը որ ախտահարված է, սովորաբար դա լինում է, ասենք, մեկ բլթի մակարդակով։ Իսկ եթե քաղցկեղը ախտորոշվել, այդ դեպքում որ ամբողջ թոքն է հեռացվում, թե նայած օջախի մեջ, կախված տեղակայումից, կախված պրոցեսի տարածվածությունից, կախված ախտարումից թոքի, ասենք, բլթերի կամ իր տեղակայումի, կենտրոնական քաղցկեղի դեպքում իհարկե բավականին հաճախ է լինում, որ ամբողջ թոքն է հեռացվում։ Ծայրամասային քաղցկեղի դեպքում, եթե քաղցկեղը չի անցնում ինքնին մի բլթի կամ երկու բլթի սահմաններից աջ կողմից, այդ դեպքում հնարավոր է լինում մի մասը հեռացնել, այսինքն բիլթը հեռացնել, թողնելով մնացած մասը։ Բժիշկ, այս պահին արդեն հուշում է, որ ռեժիսորը հուշեց, ունենք հեռախոսազանգ, հեռուստադիտողը սպասում է, ալո։ Բարև ձեզ։ Ներողություն, ես ուզում եմ իմանամ այդ գեները, որ գնում է այդ չարվորակը, ասենք հայրը նա շագանակակերսի չարվորակ, հետո փոխանցում է երեխաներին, թոքերի ռակ կարող է լինի, թե ոչ։ Շնորհակալություն։ Տարբեր օրգանների փաստորեն հնարավոր է տարբեր, ու ընդհանրապես տենց աշխատություններ կան, տենց գաղափար կա, որ ընդհանրապես հակվածություն դեպի չարվորակ ուռուցքների զարգացման ինչ որ չափով այդ ժառանգականությունը կա։ Իհարկե իմ ասածը ավելի շատ խոսքը գնում էր, որ հենց թոքի թոքային պաթոլոգիա, հենց թոքի քաղցկեղով հիվանդների ժառանգականության մասին էր խոսքը գնում։ Ընդհանրապես, եթե ընտանիքում հաճախ, այսինքն տվյալ ազգում կամ հաճախ հանդիպում է քաղցկեղային տարբեր տեսակի հիվանդություններ, այդպիսի գաղափար այո կա, որ ժառանգականության ինչ-որ մի խնդիր կա, որը որ բերում է դրան։ Ամեն դեպքում պետք է լինեն զգոն եւ այո, զգոն պետք է լինել եւ ձեր շատ կանխարգելիչ իհարկե պետք է ապրել առողջ ապրելակերպով եւ պետք է ժամանակ առ ժամանակ հետեւել, հետազոտվել եւ հասկել, որպեսի որակյալ եւ լավ կյանքով ապրել։ Բժիշկ, մենք այստեղ ունենք հարց մի վարկյան, ահա բացվեց, ունենք հարց նարգիլեի մասին։ Հարցնում են, դուք խոսեցիք էլեկտրոնային ծխախոտի մասին, սովորական ծխախոտի մասին, իսկ ինչ նյութեր է պարունակում այն նարգիլեն։ Նարգիլեն տարբեր տեսակի ինչ-որ խեժերից պատրաստված, չգիտեմ ինչից սարքած, պարունակությունն էլի ճիշտ ասած ուսումնասիրություններ չգիտեմ, չեմ բանարել, որ նարգիլեի ծխի մեջ ինչ
ինչ քանակի վնասակար նյութեր կան, բայց հաստատ համոզված եղեք, որ վնասակար նյութեր կան, որտեվ նամանալ տարբեր համեր են տրվում, չէ՞, այդ համերը տրվում են ինչ-ինչ քիմիական միացումներով եւ բաներով, եւ բնականաբար նրանց այրման, թերարման արդյունքում ոնց էլ չլինի ինչ որ կանցերոգեն մի բան ավելի լավ է այնուամենայնիվ մաքուրով ծխել։ Բնական, ընդհանրապես մի ծխեք, ինչ պարտադիր է ծխել։ Դե մարդիկ ուզում են պարտադիր ինչ որ բան ծխել։ Շնչեք մաքուրով, նարգիլե, էլեկտրոնային, սովորական, չգիտեմ։ Չեմ ընդունում, չեմ կարող որևէ կերպ ասել, որ դա մեկը մյուսից լավ է։ Իմ կարծիքով ընդհանրապես պետք է չծխել եւ վերջ։ Հասկանալի է։ Բժիշկ, խնդրում եմ անդրադառնանք նաեւ ախտորոշման ձևերին։ Դուք նշեցիք, որ պարտադիր ռենտգեն հետազոտությունը, եթե խոսքը թոքերին է վերաբերում, դա պարտադիր է։ Միայն ռենտգեն հետազոտությունն է այսօր, թե կան այլ միջոցներ նույնպես, որ հաստատում են, որ այո, այս մարդու մոտ թոքի քաղցկեղը։ Եվ խնդրում եմ նաեւ նշեք, մարդը ինչպես է դա զգում, ցավ է զգում, թե շնչահեղձություն, ինչը կարող է հուշել նրան դրա մասին։ Թոքի քաղցկեղի խնդիրը առաջին հերթին նրանում է, որ ինքը կարա քողարկվի տարբեր թոքային հիվանդությունների տակ, այսինքն գանգատները լինեն նույնատիպի՝ հաս, խորխարտադրություն կամ չորհաս, ցավեր կրծքավանդակում, արունախխում, այսինքն խորխի մեջ արյան առկայությունը, քաշի կորուստ, ընդհանուր թուլություն, դրանք բոլորը կարող են հանդիպել ուրիշ հիվանդությունների դեպքում թոքային, այո, թոքային ուրիշ հիվանդությունների դեպքում, այդպես սպեցիֆիկ բնորոշ բան, որ ասես, որ միայն թոքի քաղցկեղի ժամանակ է լինում, տենց չի, պարզապես եթե կան նմանատիպ գանգատներ, եթե կատարված ռենտգեն հետազոտությունով ինչ որ ստվեր է տարօրինակ նկատվում, առաջերթին պետք է ժխտես թոքի քաղցկեղը, հետո արդեն անցնես մնացած հիվանդությունների։ Ցավոք սրտի թոքի քաղցկեղի մոտարապես 15% դեպքերում ընդհանրապես բնորոշ գանգատներ չեն ունենում, նամանալ շեշտեմ ծայրամասային քաղցկեղի դեպքում, եթե նա այնպես չի մեծացել, որ չի ախտարում թոքամիզը, այդ թոքը ծածկող թաղանդը, չի սկսում ցավեր առաջացնել կամ մեխանիկական ճնշում կատարել կամ արդեն չի սկսվում քայքայվել այդ ուռուցքը եւ իր բարդությունները տարօրինախխում եւ այլն առաջացնել, շատ ժամանակ որևէ լուրջ գանգատ մարդը կարողա չունենա, այսինքն արտահայտվի այսպես կոչված պարանեոպլաստիկ, այսինքն հարուրուցկային գանգատներ, ինչ որ թուլություն, անհասկանալի ջերմություն, թեթև ջերմություն կարող է սուբֆեբրիլը կոչվում, այսինքն 37 եւ մի փոքր ջերմություն, տենց բան, եւ ախտորոշումը հոդացավեր նույնիսկ, այո, երբ որ տենց բանը լինում են, ախտորոշումը հետազոտության առաջինը պետք է դիմել հմուտ խելացի մասնագետին, բանի մաց, որ արդեն կորոշի, թե որ ուղղությամբ է գնալու հետազոտությունը։ Իհարկե, ոնց որ նշեցի, ամենահեշտ հետազոտությունը եւ արագ կազմակերպող դա ռենտգեն հետազոտությունն է, ընդ որում բազմաթիվ մեթոդներ կան, սկսած ֆլուորոգրաֆիայից, դա ամենափոքր ծավալի ռենտգեն հետազոտությունն է, իհարկե դա ուղղված է մասսայական, այսպես ասած, դիսպանսեր հսկողություն կատարելու համար, այսինքն մեծ զանգված մարդկանց միանգամից հետազոտել եւ հայտնաբերվել ինչ-ինչ կասկածելի բաներ, հետո արդեն անցնել մնացած մեթոդներին ռենտգենաբանական, դա ռենտգենգրաֆիա, այսինքն նկարը, ռենտգենսկոպիա, այսինքն դինամիկ պոլիպոզիցիոն ռենտգեն հետազոտությունը, որը մեկը մյուսին լրացնում են, եւ անհրաժեշտության դեպքում արդեն կատարվում է ամենա ախտորոշիչ, ամենա բարձր ախտորոշիչ արժեք ունեցող հետազոտությունը ռենտգեն, դա համակարգչային շերտագրումն է, կոմպյուտերային տոմոգրաֆիան։ Նամանավանդ, եթե կատարվում է ներերակային կոնտրաստավորումով, այդ հետազոտությունը ամենաարդյունավետն է, ամենամեծ ինֆորմացիան է բերում թոքի վիճակի մասին, ուռուցքի առկայության կամ ուրիշ հիվանդության առկայության։ Եվ բնույթի, եւ բնույթը միանշանակ չես կարող ասել, բայց որոշ նախանշաններ կարող է արդեն իմանաս, հուշել։ Շատ մարդիկ, օրինակ, հիմա տարածված է տենց բանով, նույնիսկ բժիշկներ չգիտեն, որ մագնիսոռեզոնանսային տոմոգրաֆիան թոքերի դեպքում ինֆորմատիվ չի տալիս, այո,
ամենա ինֆորմատիվը, ամենակարևոր հետազոտությունը դա համակարգչային շերտագրումն է։ Եվ դրանք Հայաստանում հասանելի հետազոտություններ են, եւ բուժման մասին էլ դուք արդեն խոսեցիք, որ սկզբում հնարավոր է կոնսերվատիվ, նաեւ ոչ թոքերի քաղցկեղի։ Քաղցկեղի դեպքում, այո, թոքերի հիվանդությունների մասին։ Քաղցկեղի դեպքում կամ քիմիաթերապիա հետո ճառագայթային կամ միանգամից վիրահատություն անհատական մոտեցում է պետք։ Ու ոչ միայն անհատական, կան, ես դες արդեն ասացի, չէ՞, այդ խոշոր խմբերը, մեծ խմբերը, այդ մանր բջջային եւ այլն, ասացի, որ մանր բջջային դեպքում առաջնահերթ պետքա քիմիոթերապիայի մասին մտածել, իսկ ոչ մանր բջջային, դա տափակ բջջային, ադենոկարցինոմա, խոշոր բջջային քաղցկեղներն են, նրանց ռադիկալ բուժումը, լիարժեք բուժումը հնարավորինս արագ մեծ ծավալուն վիրահատությունն է, ռադիկալ վիրահատությունը, որպեսզի հեռացնես։ Որը նույնպես այսօր Հայաստանում հնարավոր է եւ կոնկրետ ձեր կլինիկայում դա։ Այո, մեր կլինիկայում Սուբիկոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի թոքային վիրաբուժության բաժանմունքում թվով ամենաշատ վիրահատություններն են կատարվում թոքի քաղցկեղի կապակցությամբ, ասեմ ձեզ, որ միայն ամբողջ թոքը հեռացնելը մոտարապես տարեկան 60-70 վիրահատություն միայն թոքը հեռացնելու եւ եւս ավելի շատ բլթի հեռացումները եւ այլն եւ այլն։ Հասկանալի է, բժիշկ, շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, որ իսկապես ձեր ժամանակը տրամադրեցիք եւ եկաք։ Ես ափսոսում եմ, որ չկարողացանք, ներողություն եմ խնդրում մեր հեռուստադիտողներից, ովքեր հերթի մեջ էին եւ չհասցրեցին իրենց հարցը տալ։ Խնդրում եմ, խոստացեք, որ մեկ անգամ եւս կգաք, որովհետեւ ես այստեղ ունեմ հարցեր նաեւ այլ պաթոլոգիաների մասին։ Մենք չանդրադարձանք, այսպես ասած, երբ ջուր է կուտակվում թոքերում, դրան, երբ էխին թոքի էխինոկոկ արտահայտությունն է շատերին ծանոթ, բայց այս պահին մեր երկու բառով մենակ, եթե կարելի է այդ ջուրը հավաքվել, ես խնդրում եմ մեր հարգելի հեռուստադիտողներին իմանալ, որ այդ ջուրը հավաքվելը, այդ հանրահայտ բանը, դա տարբեր հիվանդություն, տասնյակ հիվանդություններ կան, որոնք բերում են այդ process-ին։ Որոնց մասին դուք կխոսեք մեր հաջորդ հանդիպմանը։ Խոստանում եք, որովհետև իսկապես հեռուստադիտողները կապի մեջ էին, բայց չհասցրեցին 45 րոպեն նույնպես չի հերիքում բժիշկներին իրենց հարցերը ուղղելու համար։ Այսօր այսքանը, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր կրծքային վիրաբույժ Տիգրան Խաչատրյանը, մենք խոսում էինք կրծքավանդակի օրգանների, մասնավորապես թոքերի վիրահատությունների մասին։ Մի անտեսեք այդքան շատ կրկնվող հորդորը, մի ծխեք եւ մի թունավորեք ձեզ եւ կողքիններին։ Հատկապես երկրորդի իրավունքը դուք պարզապես չունեք, հիշեք, որ երկրորդային ծուխը նույնքան վտանգավոր կարող է լինել մարդու համար, որքան առաջնայինը։ Գրանցեք մեր հեռախոսահամարը 54 89 34, վաղը խոսելու ենք հեպատիտի մասին։ Մինչ հանդիպում, առողջ եղեք։